Ներկայացրել ենք օրենքի նախագիծ, այն առաջին ընթերցմամբ ընդունվել է։ Երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 64, դեմ 7, ձեռնպահ։ Շնորհակալություն, ժողովը ավելի ուժեղացված վերահսկման հնարավորություն կունենա։ Շնորհակալություն։ Այնքան եք ընթացքում խոսում, որ Բանական ավարտին եւ վիզաների ազատականացումը տեղի է ունենալու։ Շնորհակալություն։ Լավ, էլի խնդրում եմ, տեղից մի բղավեք։ Չեք եկել, խնդրեմ, Տիկին Տիգրանյան, պարոն Դանիելյան, սպասեք, Տիկին Տիգրանյանն է խոսում։ Այսինքն, եթե դուք եք դա գրում, պոպուլիզմ չի։ Եթե ընդդիմությունն ասում է, դե խոսք եք տվել։ Հստակ բան հայտնեցիք այդ 004-ի հետ կապված։